Ամեն անգամ ուխտագնացությունից վերադառնալուց ինձ նորոգված եմ զգում, լցված մի ներքին խաղաղությամբ, որը չի գալիս աշխարհից, այլ Աստծուց։ Թվում է, թե սիրտս մաքրվել է այն ամենից, ինչ ծանր էր, և հոգիս նորից հիշում է, ով է իր տերը։ Ուխտագնացությունը միայն ճանապարհ չէ դեպի սրբավայր, այլ ճանապարհ է դեպի սեփական սիրտը, դեպի այն վայրը, որտեղ Աստված սպասում է մեզ լուռ, բայց անսահման սիրով։ Երբ վերադառնում ես այդ ճանապարհից, իրականում վերադառնում ես ոչ թե պարզապես տուն, այլ դեպի նոր կյանք, դեպի հավատքի խորացում։ Եվ ամեն անգամ, երբ հիշում եմ այդ ընթացքը, ինքս ինձ ասում եմ. թույլ մի տուր, որ առօրյան խլի այն լույսը, որ բերեցիր ուխտագնացությունից։ Քանի դեռ այդ լույսը ապրում է քո մեջ, դու միշտ ճանապարհի վրա ես դեպի Աստված։